ցանկությունը շարունակելու թեման եւ ներկայացնել ընդդիմության մյուս քննադատությունը, որ ասում են ընդդիմությունն է զարգացնում այստեղ այդ խոսույթը, իշխանությունը հրաժարվում է վերադարձի թեմայից, բայց այնտեղ Ադրբեջանի նախագահի մակարդակով է տարվում, բայց ես ուրիշ հարց ունեմ, պարոն վարչապետ, որովհետեւ շատ հետաքրքրում է նաև քաղաքացիներին վիզաների հարցը, մենք գիտենք, որ ազատականացման գործընթացը շարունակվում է, արդեն ռեալ process-ի մեջ ենք մտել, բայց դա երկար ժամանակ տևի, առնվազն 2 տարվա մասին են խոսում պաշտոնյաները, եւ այդ ընթացքում, պարոն վարչապետ, չնայած մենք Եվրոպայի միության հետ ունենք արդեն ռազմավարական գործընկերության օրակարգ, առանձին երկրների հետ եվրոպական ունենք այդպիսի օրակարգ, բայց մեր քաղաքացիները շարունակում են վիզաներ շատ դժվարությամբ ստանալ եւ նաեւ տուրիստական հոսքին են դրանով պակասում, այդ ավիաչվերթներն են պակասում, այսինքն տնտեսական հետևանքներ իր հետ բերում, այս իմաստով գոնե մինչեւ այդ ազատականությունը չկան այդ խնդիրները լուծելու ուղղված գործողություններ։ Շատ կարևոր նորություն իմացանք երեք Բերլինում, եւ որ Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի դեսպանը ասաց, որ մյուս տարվանից հունվարից կամ գուցե փետրվարից Գերմանիայի դեսպանատանը այլևս հերթեր չեն լինի։ Ընդ որում մենք արդեն բավականին երկար ժամանակ աշխատում ենք Եվրամիության մեր գործընկերների հետ, ասելով, որ մարդիկ մեզ չեն հասկանում, որովհետև ասում են լուրերով նայում ենք, որ Եվրամիության հետ հարաբերությունները կարգավորվել են, իսկ միայն վիզա ստանալու դիմում հանձնելու համար մարդիկ 10 ամիս ստիպված են սպասել։ Եվ հիմա առաջին արձագանքը Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի դեսպանատանն էր, ով ամենաբարձր մակարդակով պաշտոնապես հայտարարեց, որ մյուս տարվա սկզբից երևի որպեսզի հիմա հայտարարեմ շատ մեծ աժոտաժ չլինի, լավ փետրվարից սենց ասեմ, այլևս հերթ ընդհանրապես գոյություն չի ունենալու։ Տալիս են վիզա, ում տալիս են կտան, ում չեն տալիս չեն տա։ Եվ հիմա այս շղթայական հույս ունեմ, որ այս բանը կշարունակվի նաև մյուս դեսպանատանների դեպքում եւ մենք այս խնդրից կազատվենք։ Բայց ես էլի ուզում եմ վերադառնալ բանի մի ուրիշ հարցի, որ էլի ներհայաստանյան բանավեճի հետ կապ ունի եւ այսօր Գերմանիայի գործարար շրջանակների հետ հանդիպման ժամանակ այս թեման խոսել եմ։ 2019 թվականից ես այդ թիվը ախրանթատ ուզում եմ հիշեմ, որովհետև տեղեկանքների մեջ կա, բայց մոտավոր 18 թվի համար դեպի Եվրամիություն ուղևորությունները մոտավորապես 400-500% աճել են։ Չէ, մի րոպե, ուրիշ բան եմ ասում։ Հիմա ես վերադառնում եմ ներքաղաքական օրակարգ։ 400-500% աճել են եւ 10 ամիսվա էլ բոլոր դեսպանատներում հերթ կա։ Այսինքն ճիշտ է, եթե մի պահ պատկերացնենք, ուրեմն այդ կնշանակի, որ իրականում 600-700%-ով են աճել։ Ես էլի ուզում եմ վերադառնալ։ Ես երբ որ խոսում եմ վիճակագրության մասին, տնտեսական աճի մասին, բարեկեցության մակարդակի աճի մասին, ինչ ասում են, ես ինչ ես խոսում, էլի գնացիք կաբինետներում փակվեցիք։ Ժողովուրդ ջան, այդ 700-600% աճի դեպի Եվրամիության մեկնողների։ Այդ ո՞նց է, մարդը սեն ձեռները ծափ տալով, ծակ կոշիկով, սոված ծարավ, կարկատած բանով, գիքորի նման գնում է բան, հռոմ կամ գնում է Բերլին, բայց մարդիկ, որ գնում են Եվրամիություն, ասենք մարդը գնում է Եվրամիության տարածքում պետք է, ասենք տոմսա, նախ սկսենք, հիմա բացարձակ բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետությունում, ասենք, ավիատոմսը ինքը սենց մի հատ անհասանելի ինչ որ մի բան էր, աստղաբաշխական գներով։ Այսօր մարդիկ կարան 35 եվրոյով, 45 եվրոյով, 50 եվրոյով տոմս առնեն եւ ասեն, դե ոչի բանա ոնց եկան, ինչ տարբերություն դե, ինչ ա փոխվել է, ոչ մեկ չի հիշում։ Մամուլ, ես խմբագիր եմ եղել
տասնյակ տարիներով ավիատոմսերի, մոնոպոլիայի, դրա հետևում գործող կոռուպցիոն սխեմաների մասին տասնյակ տարիներով քննարկումներ են եղել։ Բայց երկրորդն էլ այդ մարդիկ գնում են Եվրամիություն։ Ինչով են գնում։ Հյուրանոց պետք է ապրեն, պետք է սնվեն։ Այսօր Հայաստանում բանը մարդիկ խմբերով, ես Facebook-ում եմ տեսնում։ Ու գրում են դե բաներ, շաբաթ-կիրակի գնացինք բան, ասենք Վիեննա, կոֆե խմեցինք, բան եկանք, հետ եկանք։ Ոչ մի բան չի փոխվել, բացարձակապես ոչ մի բան չի փոխվել։ Իսկ այն մի ժամանակ բանը կար, չէ՞, Խաթաբալադանեն, որ ասում էր, ես Էջմիածին 2 անգամ եմ եղել։ Հիմա Էջմիածինը փոխարինվել է Հռոմով, Բերլինով, Աթենքով, Վիեննայով, Փարիզով, բայց ոչ մի բան չի փոխվել, ոչ մի բան։ Հա Համբուրգով, բայց ոչ մի բան չի փոխվել։ Մարդիկ Եվրամիություն են գնում, Սևանի փոխարեն գնում են Եվրամիություն, բայց կառավարությունը կտրված է, սուտ է ասում, այդ աշխատատեղեր, տնտեսական աճ, բյուջեի աճ, սուտ է հորինած, նկարում են թվերը։ Այդ թվերն էլ Եվրամիությունն է միջարոց մեծ տվել։ Մենք չենք ասել։ Ես երբ որ այդ հարցը բարձրացրի, Եվրամիության դեսպանը ասեց կներեք էլի, բայց այս թվեր կա։ Այնպես որ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար